Աստված հավատարիմ է, Դեյվիդ Վիլկերսոն, օր մայիսի 23, կավե անոթներ։ Աստվածաշնչի ամենախրախուսական հատվածներից մեկը Պողոսի խոսքերից է գրված Կորինթացիներին ուղված նամակում։ Բայց մենք այս գանձը ունենք կավե անոթների մեջ, որպեսզի զորության գերազանցությունը Աստծուց լինի և ոչ թե մեզանից։ 2 Կորինթացիս 4:7 խոսք։ Այնուհետև Պողոսը նկարագրում է այս կավե անոթները որպես մահացող մարդիկ, արձանագրելով նրանց Աստվածաշնչում։ Մարդիկ բոլոր կողմերից տառապող, շփոթված, հալածված և ընկճված։ Թեև Աստծո կողմից գործածված այս մարդիկ երբեք հուսահատություն չզգացին, նրանք անընդհատ ցավ էին քաշում իրենց մարմինների բեռի տակ, անհամբեր սպասելով նոր մարմինը հագնելուն։ Աստված ծաղրում է մարդկանց զորությունը։ Նա ծիծաղում է մեր լավը լինելու համար եսասիրական ջանքերի վրա։ Նա շրջանցում է իմաստուններին ու զորավորներին և գործածում է այս աշխարհի թույլերին իմաստուններին ամաչեցնելու համար։ Հենց ձեր կոչումին մտիկ արեք, եղբայրներ, որ ոչ թե շատ իմաստուններ մարմնի կողմանե, և ոչ թե շատ զորավորներ, և ոչ թե շատ ազնվականներ, այլ այս աշխարհի հիմարներին Աստված ընտրեց, որ ամաչեցնե իմաստուններին, և այս աշխարհից տկարներին Աստված ընտրեց, որ ամաչեցնե զորավորներին, և այս աշխարհից անտոհմներին և անարգվածներին Աստված ընտրեց և ոչինչներին, որ մի բան լինողներին ոչնչացնե, որպեսզի ոչ մի մարմին չպարծենա նրա առաջին։ 1 Կորինթացիս 1:26-29 խոսքեր։ Այնքան լավ են նկարագրում ինձ այս խոսքերը. թույլ արարած, հիմար արարած, արհամարհելի արարած, ստոր արարած, ոչ շատ ազնիվ, ոչ շատ խելացի, ոչ շատ հզոր արարած։ Ինչ խենթություն է անգամ մտածելը, որ Աստված կարող էր գործածել նման արարածի։ Սակայն սա նրա կատարյալ ծրագիրն է, և սա երկրի վրա ամենամեծ առեղծվածն է։ Աստված մեզ կանչում է մեր թուլություններով, նույնիսկ երբ գիտի, որ մենք սխալ ենք գործելու։ Նա իր անգին գանձերը դնում է կավե անոթների մեջ, որովհետև նա գործում է հենց այդպես՝ ոչնչով անել անհնարինը։ Աստված որոշեց իրականացնել իր նպատակը երկրի վրա թույլ կողմերի տեր տղամարդկանց և կանանց միջոցով, ինչպես գրված է Աբրահամի մասին, ով շատ թուլություններ ուներ, բայց հավատք ուներ։ Աբրահամը հավատաց Աստծուն, և դա արդարություն համարվեցավ նրան։ Հռովմայեցիս 4:3